Քանի անգամ ասում են, որ խաղադրույքների թաքնված գովազդներ չլինեն հանրապետությունում, ուր գնում ես խաղադրույքի թաքնված գովազդը։ Եվ ի վերջո չի կարելի սա, ասենք այդ մարդիկ չեն լսում, ինչ մարտահրավեր են նետում մեզ, որ ուր գնում ես ճանապարհներին, ինչ որ սենց բետ, ասենք այդ ինչ անշանակում։ Ընդունեք օրենքը, որ եթե պետք է կոնկրետ բարերով օրենքում նշեք, որ կոնկրետ բարերը արգելվում է գովազդել։ Եվ եթե այդ ընկերությունները տենց վերաբերմունք ունեն կառավարության կողմից վարվող քաղաքականության նկատմամբ, ուրեմն թող իրանք էլ զգան մեր հակադարձ վերաբերմունքը։ Այսինքն այդ նշանակում է, որ օրենքը ընդունում ենք, մեկ է մի sense բան ենք գտնում, կներեք Արնետի բան են գտնում, միջանցք են գտնում, այդ Արնետի միջանցքով գնում ամբողջ հանրապետությունը հեղեղում։ Դա օրինակ ինչ է նշանակում։ Ու ես ինչքան պետք է այս թեմային անդրադառնամ։ Ես որերորդ անգամն է, ես կառավարության նիստում այս թեմայով խոսում եմ։ Խոսքը վերաբերվում է առնչվում է տարածքային կառավարման նախարարությանը, խոսքը վերաբերվում է ոստիկանությանը, ազգային անվտանգության ծառայությանը։ Բայց դուք չեք անցնում այդ փողոցներով, չեք տեսնում։ Այսինքն վարչապետը կառավարության նիստում ասում է, որ մեր քաղաքականությունն է սա, դուք այդ ճանապարհներով չեք անցնում։ Ասենք չեք հազանգում, որ սենց իրավիճակ կա։ Թե ձեր զեկույցնենա, որ քանի որ օրենքի 6-րդ տողի 4-րդ ստորակետից հետո երկու հատ գծիկ կա տրված, այդ տենց օրենսդարական պրոբլեմ կա։ Հո բանև չի, այդ Արնետուղիներով չենք այդ երկրում առաջնորդվելու։ Կամ ինչի պետք է այդ ռեժիմը, որն է, ասենք կառավարության անդամներ, վարչապետի ենթակա մարմիններ, մարսպետներ, այսինքն ինչ է նշանակում, որ պետք է վարչապետը գնա անձամբ առնչվի թեմայի հետ, հետո գրի, որ գիտեք ինչ, հիշում եք, ես ինչ օրը ես մի հատ sense բան էի ասել, ես ինչ փողոցի, ես ինչ տեղը մի բան կա, որով դուք ամեն օր անցնում եք, և առնչվում է այդ թեմայի հետ, ու ոչ մի ռեակցիա։